ես Օֆելիա Սարգսյանն եմ, սովորում եմ Գյումրու թիվ 8 միջնակարգ դպրոցի 9-րդ դասարանում։ Այսօր Աշխարհացույց նախագծային աշխատանքի շրջանակներում միասին ուսումնասիրելու ենք հայ հանճարներից Մհեր Մկրտչյանին, նույն ինքը Ֆրունզիկին, և ձեզ եմ ներկայացնելու իր շատ սիրելի բանաստեղծություններից մեկը՝ Պարույր Սևակի «Մարդ կա, մարդ էլ»։ Մարդ կա, ելել է շալակն աշխարհի, մարդ կա, աշխարհն է շալակած տանում։ Դու որ սխալվել, սակայն չես ծտել, կորցրել ես հաճախ, բայց նորից գտել։ Դու որ սայթաքել ու վայր ես ընկել, ընկել ես, սակայն երբեք չես ծնկել, այլ մագլցել ես կատարից կատար, ելել ես անվերջ, բարձրացել ես վեր, քո ահեղ թառից առնելով թևեր, ելել ես, որ ողջ աշխարհը տեսնես, որ անօրինական քո թառը տեսնես, բոլոր կերպերով դու նրան զգաս, շահածով խնդաս, կորուստը սգաս, ելել ես իբրև նրա մունետիկ, որ նրա հեռուն զգաս քեզ մոտիկ, ծպտված ստի խաբելը տեսնես, որ չվախենաս, որ չվարանես, անարտորության դեմքը խարանես։ Ահա, թե ինչու դու այսքան տարի, դու, որ հարազատ ծնունդն ես դարի, քայլում ես անդուլ, առաջ ընթանում, քայլում ես այսպես ծանր ու վիթխարի, ասես աշխարհն ես շալակած տանում։ Մարդ կա, աշխարհն է շալակած տանում, մարդ կա, ելել է շալակն աշխարհի։ Նա, ով ելել է շալակն աշխարհի, աշխարհում երբեք թաց տեղ չի քնում։ Գիտի, թե ում հետ և ուր է գնում, ում մեռելին է անարցունք լալիս, ում խոսքի վրա ստից ծիծաղում, ում հետ դիզ նստած նարդի է խաղում և հարկ եղած դեպքում տանուլ տալիս։ Վերից է նայում ցածրում կանգնածին, չի նայում երբեք ներքև ընկածին, վերև կանգնածի աղջկան, որդուն, սիրուհուն անգամ ու քարտուղարին ոնց է քսմսվում ու շողոքորթում, որտեղ մի պատառ չաղ ու յուղալի կանգնած է, այնտեղ նա երկյուղալի։ Հեշտ է զրպարտում, երբ տեղն է գալիս, նույն հեշտությամբ էլ իր մեղքն է լալիս։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, հարազատ մորից ու որդուց ավել, աշխարհում նա իր աշխարհն է սիրում։ Սուտ է, նա իր շահն է սիրում։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, նա պատմության մեջ իր դարն է սիրում։ Սուտ է, նա դարի ավարն է սիրում։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, մեր կյանքն է սիրում, մեր նորն է սիրում։ Սուտ է, նա միայն իր փորն է սիրում։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, գաղափարական իր հորն է սիրում։ Սուտ է, ոչ հորը, ոչ մորն է սիրում, թանկ չէ ոչ որդին, ոչ թոռը։ Ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, սիրում է կյանքում նա իր աթոռը, աթոռն է սիրում ու նրան է տիրում, ցանկացած գնով ելնում է նա վեր։ Փորձում է թռչել նա առանց թևեր, անվերջ սողալով առաջ է գնում։ Գնում է այսպես և տարեց տարի, ելնում է այսպես շալակն աշխարհի։ Մարդ կա, աշխարհն է շալակած տանում, մարդ կա, ելել է։